Ալիկի զավակին, Սոսին, հանգիստ ես թողնում, հասկացա՞ր։ Մամ ջան, դարդուցավս կտրվել է, ես հետո էլ պրոբլեմ ունենամ։ Ես լիքը հարցեր ունեմ, արա։ Բա որ քեզ սատկացնեմ, դրանց պատասխանները ո՞վ ա տալու, հը? Ուրիշը քո փոխարեն ամոթուց մարդա մեջ դուրս չէր գա, հեռուստատեսություն չէր գա, ամոթուց գետինը կմտներ։ Չի ստացվում մեզ մոտ այդ ընտանիքը։ Ինչ-որ մի բան միշտ կիսատ ա մնում։ Որովհետև դու ես թույլ տալիս, որ խանգարեն։ Արամիկ ճիշտ ասա, դու ես ստիպել, որ գնա։ Մի հատ էս ցինիկի դեմքին նայ, մամ, պարզ չի, որ ինքն ա։ Ես վստահ չեմ, որ սիրում եմ քեզ։ Ցավացրիր։ Ինչի՞ չէիր ասում, որ Լևին բռնել են։ Ո՞վ ա քեզ այդ մասին ասել։ Դու չես բուժվում։ Հա, բայց ինչ ես բուժվի։ Խաբում եք, ընդամենը խաբում եք մարդկանց, ուրիշ ոչ մի բան։ Մեջներիցս լավորին ալիքն ա, բայց ոչինչ։ Իրա վերջն էլ ա գալու։ Կխոսես Ադամի հետ, որպեսզի թույլ տա, կամ համ քեզ կտեսնեմ, համ երեխուս։ Կասեմ, որ տա, իհարկե։ Սպանելու ես։ Վրազես, ուզում ես մեռնես։ Հա, երես չունեմ ապրելու։ Ես պետք է աղբորս տենամ։ Ե՞րբ։ Այսօր։ Մամա! Մամա, արիլը! Մամա! Առաջնորդները այսօր 9:30-ին Պանարմենիան TV-ի եթերում։